Պանախոյան Փաստորեն իշխանությունը հայտարարել է, որ հասարակական շրջանում պահանջ չկա, հա, խորհրդարանական ընտրություններ իրականացնել, ինչի համար իրենք որոշել են այլևս այդ հարցը չքննարկել։ Այսօր հանրահավաք է, բայց կարծես թե քիչ են էլի, հանրությունը չի հավաքվում, ինչու՞։ Եկեք իշխանության, նախ պետք է իշխանություն լինի, որ նման հայտարարություն անի։ Երկրորդը այդ ցինիկ մտածելակերպը, ասենք այդ ջայլամի մտածելակերպը իրենց շատ է խանգարելու, քանի որ նրանք, այսօր ես այնօրն էլ ասացի, իրականությունից պարզապես կտրված են։ Նրանք չգիտեն, որ մարդիկ, ասենք, սիրտ չունեն, ցուրտ էր, մի քանի հանգամանքներ կային, որով ասենք պայմանավորված էր այս ալիքը, որը որ բարձրացավ։ Ես հիմա կարող եմ ասել, նույնիսկ այդ հաշվարկներ արված, պատերազմը երբ սկսվի, երբ գա բողոքի ձայնը ոնց է բարձրանալու և կլիմայական պայմանները ոնց է խանգարելու, այդ ընթացքում ժողովուրդը կհանգստանան և այլն և այլն։ Չի աշխատելու դա, հիմա արդեն արևա, ժողովուրդը հետո այսօր հանրահավաք չէր, այսօր ընդամենը հավաք էր, հանրահավաք կլինի ամսի 20-ին, կտեսնեն հանրահավաքը որն է։ Հիմա իշխանությունների ցինիկ վարքագիծը մեզ հայտնի է դեռ վաղուց, ասենք երբ որ նրանք եկան իշխանության, ուղղակի գիտեք ինչ կա, ժողովուրդը այսպես ասեն էйֆորիայի տակ կամ նախորոք ներարկված այդ թույնը, որ տարիների ընթացքում ներարկվել էր և իր գործը արել էր, այդ բակտերիան, ասենք, բարենպաստ պայմանները ստեղծվեց և տարածվեց։ Հիմա նոր միջև եկավ, ամփոփվեց պատերազմը և ժողովուրդը տեսավ, որ խաբվել է, պարզապես խաբվել է։ Այսօր հետո գիտեք ինչ կա, մարդկանց հնարավորությունները, ասենք, քիչ են, իրանք օրինակ այսօր չէին կարող, ասենք, գալ տասնյակ կիլոմետրեր կտրել, գալ այստեղ, որպեսզի լսեն, հետո պիտի հաշվի առնել մի փաստ ևս, որ այսօր, ասենք, հնարավորությունները այնքան են տեխնիկական, որ պարտադիր չի գոլ, շատերին թվում է, պարտադիր չի գան այստեղ, որպեսզի լսեն ինչ է կատարում։ Մի գործոն էլ կա, մեր ժողովուրդը միշտ թվում է, որ ինքը չգնաց, ասենք մեկ ուրիշի իր տեղը գնացել է և ինչ, այդքան կարևոր չի։ Հիմա թողիս լսողները հասկանան, որ բոլորի գալն է կարևոր, մարդկանց թիվն է կարևոր, մարդկանց գալ ֆիզիկապես ներկայություն ունենի, շատ մեծ բան է։ Այնպես որ դեռ ամսի 20-ին մենք կնախապատրաստվենք, մենք մասնակցելու ենք, անպայման, անպայման հանրությունը կգա, բայց ես տեղյակ չեմ մնացած ընթացքից, գործողություններից, ուղղակի հայավակի որպես նախաձեռնող խմբի անդամ մենք հայտարարել ենք, որ եթե երկու հոգի էլ կանգնած լինեն, գնալու ենք կանգնենք կողքները, որովհետև այսպես ապրել չի կարելի։ Տեսեք, այսպիսի տեսակետ կա, որ ընդդիմությունն էլ վճռական չէ, իր օրակարգը հստակ չէ, ինչի համար հանրությունը կարծես թե հիասթափվել է մի քանի անգամ հանրահավաքներ տալուց հետո։ Ինչու չի հստակեցնում ընդդիմությունը, ինչ անել, ինչպես անել, ինչպես հարցերին լուծում տալ։ Գիտեք, ես ձեզ մի բան ասեմ, ընդդիմությունը փորձում է սահմանադրական ճանապարհով, ասենք բողոքի ձայնը բարձրացնելով և ճշումներ գործադրելով բերի նրան, որ նա ինքնակամ հրաժարական տա։ Հիմա պիտի տեսնենք, դա կստացվի, կստացվի, չէ, մնացածը թող ժողովուրդ հավաքեն, ինքնաբուխ արդեն կերևայիշ պիտի արվի, պիտի գալ, մի բան կա, բոլորը, նրանք ովքեր որ դժգոհ են, նրանք ովքեր որ չեն համակերպվում և չեն ուզում այս ձևով ապրել, ֆիզիկապես թող գան կանգնեն այստեղ, մնացածը կերևը։ Քաղաքական լիդերների մեջ ըստ ձեզ ում վարկանիշն է այսօր ավելի բարձր, որպիսի եթե անգամ հայտարարվի ընտրություններ Նիկոլ Փաշինյանին լինի փոխարինող, ով է այդ փոխարինողը, որը նաև արցախյան հարցում լուծում կտա, Սյունիքում է մեծ խնդիր առաջացել, սահմանազատում պետք է իրականացվի։ Շատ մեծ սխալ կլինի, որովհետև մեկի անուն տալ այսօր, առաջարկվել է ձևաչա, որ ժամանակավոր կառավարությունը այդ բոլոր խնդիրներին կոմպիտենտ մարդկանցով համալրելով կտա այդ բոլոր հարցերի պատասխանը։ Երբ որ կլինեն արտահերտ ընտրություններ, արդեն ժողովրդի ձայնով կորոշվի, նրանք կորոշեն, թե ով է լինելու այդ մարդը, որը կարող է երկիրը այս վիճակից դուրս բերել։ Այսօր անիվը պտտվում է դեպի անդունդ, ամեն օր, հիմա պետք է այդ անիվը կանգնացնել առաջի հերթին, նոր դրանից հետո կորոշեք, գիտեք, այսօր կարծում եմ, որ նման լիդերներ կան, որոնց խումբը կարող է միասին դուրս բերել, այնպիսի վիճակի են ասրել հանրապետությունը, որ կարծում եմ մի օկու այսօր չի կարա այդ քարը, այդ հորից անի, այդ գժիկցած քարը, որ գցել են հորը, անհնար է անել մի օկով, սա պետք է լինի այն ձևաչափը, որը որ ընդդիմությունը առաջարկում է, սա է լուծումը։